Բարև ձեզ, Factor TV-ի հյուրը լրագրող Սաքո Արիամն է, ողջույն Սաքոմ։ Ես գիտեմ, որ շատ մարակրկիտ հետևում եք մերձավոր արևելքում տեղի ունեցող իրադարձություններին, բավականին ուշագրավեր համախմբավորման քաղբյուրեի ղեկավար Իսմայել Հանյայի սպանությունը Թեհրանում, սա հայտարարել է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը։ Հանյան եւ նրա թիկնապաներից մեկը զոհվել են, երբ նրանց նստավայրը թիրախավորվել է Թեհրանում, մեր գործակալությունն է հայտնում, ինչ մարամասներ կան այս պայդրությամբ, ով էր այս գործիչը նաեւ։ Գիտեք, վերջին դարիներու թրույթով, եթե փորձենք այսպես ժամանակակրության հերթով, գարկով ենթաշրջանները բաժնել, պիտի հիշենք նախ Կասեմ Սուլեյմանի սպանությունը 2020 թվականին Բաղդադի մեջ, եւ երկրորդը այս սպանությունը, որ բազմապևեր սպանությունն է, որովհետեւ Հանիյան ոչ միայն Պաղեստինյան գերբար է, այլ նաեւ բարեկամն է Իսլամի եղբայրներուն, այսինքն Թուրքիո եւ Կատարի, ու նաեւ վստահելի բարեկամն է Իրանին, եւ քիչ կբադայի, որ Պաղեստինյան գդրվածքով այս երկու կորձոնները իրար հետ խաչվին։ Մենք լավ գիտենք, որ Հանիյան իր քաղաքական կարիերայի ժամանակ մի քանի անգամ այսպես անգումներ ունեցավ, այն իմաստով, որ փորձեց ավելի մոդենալ Ռիադին, Սեուդական Արաբիա, հետո զգաց, որ պետք է ինչ-որ բալանս պահի, հետ դարձավ դեպի Իրան, եւ այս կորձոնները ցույց կտան, որ Իսրայելի վարչապետի խաղաոճը բազմապևեր հարված հասցնելու գահաճողի դժբախտաբար։ Պետք է նաեւ հիշեցնեմ, որ այս հարվածեն առաջ 3 երեկոյան Բեյրութը այսպես գիսակաոսային իրավիճակի մեջ էր, որովհետև մենք կսպասեինք հարված, շատ թիրախային հարվածը ստացավ Բեյրութի հարավային արվարձանը, եւ մինչեւ հիմա վերջնական պաշտոնական տվյալներ չկան զոհերու քանակի կամ վիրավորներու քանակի մասին, սակայն գխոսվի, որ Հեզբոլլահի կարևորագույն ռազմական պատասխանատուները մին արդեն սպանված է։ Այս բոլորը դեղի կունենան, հիշենք, Նատանյահուի Միացյալ Նահանգներ այցեն վերադարձեն ամիջապես երկ։ Սա ինչ կնշանակի, սա կնշանակի, որ նաև Նատանյահու, որ Միացյալ Նահանգներու հետ ըստ երևույթին ունի որոշակի դարագարձություններ, կփորձե խուսանավել եւ ժամանակ շահիլ բազմապևեր հարվածներով։ Պետք է նաև հիշատակել, որ հիմա փաստորեն Իսրայելի թիրախը Գազայի հատվածում հենց Համաս խմբավորումն է, նրա մարտիկները, եւ կարող ենք նաև նշել, որ Գազայի դեմ Իսրայելի այդ գործողությունների շարունակությունն է փաստորեն այս խմբավորման քաղբյուրի ղեկավարի սպանությունը։ Ոչ այդքան կետնի վրա գաստե, գիտեք ինչու, Ռոբերտ, որովհետև այս ղեկավարությունը, Աքսորի ղեկավարությունն է, այսին վաղուց արդեն իրենք օրգանիկ կապ մչունին Գազայի հետ։ Գազան ունի, բայց ղեկավար են եւ որոշումների ռազմական կետնի վրա ոչ, ռազմական կետնի վրա Իսրայելի համար կարևորագույն, այսպես top ցուցակը գա, որուն ամենակլխավոր անունը կգոչվի Իբրահիմ Դայֆ, եւ ան կհամարվի ռազմական թևի այսօրվա հիմնական գործիչը, բայց քաղաքական առումով անշուշտ գերբար է, սիմվոլ է, եւ այս հարվածը պիտի ունենա իր հագաստեցությունները տարբեր ճակատներու վրա, հատկապես ես կբացարեմ Իրանյան ուղագի հարված, չնայած որ Իրանի պաշտոնադարերը այսօր գխոսին, թե իրենք պիտի հարվածեն, սակայն իմ համեստ կարծիքով կգարձեմ, որ Լիբանանի հարավը հութիներու դաշտը, այսինքն Գարմիր ձովը, հիբրիդային ճակատումներու պիտի երթան, եւ անոնք անշուշտ Հեզբոլլահը եւ Ժունդալլահը, Յեմենի հոսիները կհամարվին Իրանի երկու հիմնական Տևերը, ասոնց վրա գրնամավելցնել անշուշտ Իրաքի հաշտը շաբին, բայց նվազ աստեցությամբ, սակայն նույն խաղը, նույն խաղավոճը նույն պիտի շարունակե Իրանը այս ձևով, անշուշտ չի պատարվիր, որ այս փուլը, ինչպես նշեցի, բանակցություններու նոր ժամանակը, եւ ըստ երևույթին Նատանյահու ունի ներքին խնդիրներ, որոնց հետևանքով կփորձի այսպես խաղակարդերը ծրվել։ Ձեզ համար փաստ է, որ Իսրայելն է վերացրել Իսմայել Հանյային։ Գիտեք, այսպիսի բարականերու փաստ է սելը, մինչև Իսրայել ինք չհայտարարի, ճիշտ չի լինի, որևէ անց, բայց կա, բայց իհարկե կա, բայց եւ այստեղ գուզեմ փաղակից մնանալ, խոսելով Իրանի ներքին անվտանգության համագարկի խոցելիության մասին,
Սա շատ կարևոր հարց է, որովհետև Թեյրանում գտնվող ըստ էության տունը կամ նստավայրն է դիտարկում։ Պատկերացեք, շատ կարևոր անուն մվիդի, դա Մոհսեն Ֆախրիզադա։ Նոյեմբերի 2020, նոյեմբերի ավարտ, Արցախյան պատերազմի ավարտ, եւ այս անձը, որ կհամարվի, եթե Google-ը search անեք, քեզի կպատասխանի, որ Իրանի գորիզային զենքի հայրը։ Այս մարդը կսպաննվեր դրոնի միջոցով, եւ դրոնը արձակված էր Իրանի սահմանային կոդիներեն, այլևս դուք եզրակացուցեք, այս մեկը կարևոր փակագիծ է, որովհետեւ այս հարվածեն յետք նաև իրանցիկ դագավի մինչև հիմա չեն արտընծած այդ շոկեն, եւ ըստ երևույթին շատ խոցելի է իրենց ներքին համագարկը, չնայած անոր, որ իրենց համար Իրանի խորքային պետության համար անունները երբեք կարևոր չեն, այսինքն Ռոբերտը չի գա, Հովանեսը չի գա, Մարգոսը, այս տրույտով գործող պետություններու համար, որոնք տեխնոկրատ, գրոնաշունչ ղեկավարության հիմքեր ունին, իրենց համար անունները էական չեն, կարևորը գործը կատարողն է եւ գործը կատարողին հաջորդողը։ Հետևաբար այդ բարակային է, որ Իրան գրնա, ինչպես նշեցի, այս հալած յուղի պես կգլլե այս իրավիճակը եւ գնայի թե հաջորդ փուլին ինչ հիմքով պիտի փանակցի ամերիկացիներուն հետ։ Դա հետաքրքիր հարց է, անպայման դրան կգանք, բառացիորեն անկողնում է սպանվել հրթիռի հարվածի հետևանքով Ալ-Հադասերոստալիկներ հայտնում, հետաքննվում է իսլամական հեղափոխության պահապանների կորպուսն է հայտարարել այս հարցակումը եւ սիոնիստական նենք հարցակում, այդպես է Համասը որակել այս process-ը, հա, այս սպանությունը, դուք ասացիք Իրանը ըստ էության որոշակի թուլություններ ունի, որից օգտվել են, իսկ հայտնի է հրթիռը որ կողմից է նետվել։ Մինչև այս բա հստակ դեպքություններ չգան, Ռոբերտ ջան, այսպիսի բարականերով ոչ թե հիմա, այսինքն նույնը եթե վերադառնանք Քասեմ Սուլեյմանիի սպանության փաստին, մինչև հիմա հստակ չէ հրթիռը ցախեն էր թե աչեն էր եւ չէ, որ երկրի տարածքից դա է, կան կասկածելի տարածքներ, այսինքն Իրանի կարդեսը եթե գծենք, որ երկիրն է ամենից շատ մերց եւ թշնամի իսրայելի ներողություն Իրանի թշնամի հետ համակորձակցող որ երկիրն է, այսինքն շատ բարձ հստակ երևում է, սակայն իրանցիկ իրենք պետք է գնահատեն գացությունները, մանավանդ որ ոչ է իրանցի կորձի չէ, այլ ավելի վատ է, Իրանի Իսլամական Հանրապետության հյուրն է, պաշտոնական հյուրն է, ինչպես մեր վարչապետը, այնպես էլ այս կորձի չէ, որ նաև գահամարվի ոչ միայն Իրանի բարեկամը, մերձավոր, այլ գահամարվի Կատարի եւ Թուրքիո մերձավորը, եւ այս հարվածով Իսրայել բոլոր խաղակարդերը գծրվե, այն իմաստով որ եթե նույնիսկ փանակցություններու մասին մենք կլսեինք Իսրայելի քերիներու հարցով, այդ փանակցությունները կգարձեմ որոշակի ժամանակով պիտի իջիկ դառնան ավելիով դակնաբի մատնելու իրավիճակը, սակայն ասեմ որ այս հարվածի դագեն Համասը գենտաթրեմ ավելի ուժեղացած դուրս գուկա։ Ինքը քաղաքական ղեկավարներ, արդյոք դա կազդի այդ խմբավորման, ընդհանրապես ուժի կառավարման վրա, թե փոխարինողների շարքը։ 30-30 տարվա փորձը, որտեղ ես հետևած եմ Համասի, պատկերացեք, նույնիսկ հաջախ բադանի դարիքից չհասկանալով, որ ով ինչ է, բայց միշտ փորձը ցույց տված է, որ այն հարվածը, որ մահացու չէ, գզորացնե։ Նույնն է բարական։ Բայց այս դեպքում մահացու չէր։ Քաղաքական արումով ցավցնող հարված էր, որովհետև օրգանիկ դաշտը Համասի հիմա Գազան է, եւ Գազայի դերերը Իսմայիլ Հանիյան չէ, ոչ էլ Քաղբիրոն է, Գազայի դերերը ռազմական տևն է Համասին, որ հարագից մարմին մնե, որ գոչվի Կատաեբ ալ-Քասամ, մենք այդ մեկը գմորնանք, սակայն արդակին աշխարհին երևցող թեմքը փոխարինելի է եւ շուտով կնշանակեն նոր պատասխանատումը, սակայն նրբությունը, նրբերանքը այս հարվածին, ինչու հարված նաեւ Կատարին, Կատարը որ միջնորդ, կարևոր միջնորդ դեր կգադարի, եւ այս բոլորը չեմ ծածարել, որ Նատանյահուի քաղաքական կարիերան լուրջ հարցման դակ է, հարցման նշանի դակ է, նաև ամերիկացիներու կողմեն որոշակի նշաններ կան, որ այսինքն ճիշտ է, որ կոնգրեսի մեջ շատ մեծ ջարմ ունեցավ, ես լսեցի անձամ ջարը եւ հիանալի ծապարեցին, բայց այդ մեկը
real politiki mec bam chi nishanager Netanyahu-ն այսօր իր շատ ձանր օրերում մեջ է։ Դուք նշեցիք Իրանում հյուրեր, Փաստորեն Հանյան, հիշեցնեմ նաև հեռուստադիտողին, բառացիորեն 3 Մասուդ Փեզեկշյանի երթմնակալության արարողություններ, նա Իրանի նոր նախագահն է եւ արդեն իսկ հայտարարություն է տարածել, նշել է, որ նախ Գանկյարգը Էրդողանից, որ եւս խոսել է, խստորեն դատապարտել է այս սպանությունը, խոստացել հետագայում Թուրքիան կաջակցի Գազայի հատվածում եւ Հանյայի սպանության նպատակն է խարխլել Գազայի դիմադրություն եւ Պաղեստինցիների պայքարը, իսկ Իրանի նորընտիր նախագահը ասել է, Իրանը կպաշտպանի տարածքային ամբողջականությունը, արժանապատվությունը, պատիվը, հպարտությունը կստիպի ահաբեկիչներին զգալ Թեհրանում վախկոտ զղջալ ներողություն այս արարքի համար եւ փաստորեն չի մանրամասնել, թե Իրանը ինչ քայլերի կգնա։ Կարելի է ենթադրել, թե ամեն դեպքում ռազմավարական համբերություն կդրսևորի Իրանը։ Գնության մեծ բահ է նաև Թուրքիո վերաբերյալ, որովհետև մենք երեք լսեցինք նախագահ Էրդողանի խոսքերը, որ չեմ գիտեն ինչու հատկան ձանը լուծի դագ է դնում ինք Իրան, հայտարարեց, որ մենք Ղարաբաղ մտանք, Լիբիա մտանք եւ կմտնենք Իսրայել, այսինքն այս խոսքերը մինչև ուր գրնան Դանիլ, երկու ՆԱՏՕ-ի զավակները ինչպես կգրնան այսպես իրար դիմադարձել։ Մեկը ՆԱՏՕ-ի անդամ, մեկը Միացյալ Նահանգների։ Բնականաբար ես ընդհանրապես կնկատեմ, որ այս հրեդորապանության բարձրացումը ինչ որ նահանջի մասին կխոսի եւ նոր փուլի մասին կխոսի, որուն առաջին ենթատեքստը պետք է դիտարկել, թե ինչ կգադարվի Իսրայելի ներսում, այսօր Իսրայելը դժվարանա որոշում կայացնել Լիբանանի դեմ լայնածավալ պատերազմի ընդալու։ Գիտեք, Լիբանանի հարվածներ հասցվեցին, բայց լայնածավալ պատերազմ իմաստ չունի, երբ կխոսենք լայնածավալ պատերազմի մասին, դա կնշանակի ցամաքային գործողություն, որ մե Իսրայել գխուսապի, ու նաև նշեցի, որ Իսրայելի կաբինետի մեջ, պատերազմական նախարարության փոքրացված նախարարության մեջ շատ լուրջ հարցեր կան միմյանց իրար հետ, Բենի Գանցի եւ Նաթանյահուի միջև, եւ մեծ սուր պայքար կա, եւ այդ մեկը կնշանակի թուլացում արդակին ճակատին վրա։ Այս Լիբանան այն երկիրն է, որ Իսրայելի համար խաղու բար էր, ամեն անգամ մեր մանկուտենենք հիշենք, որ ամեն անգամ որ որևէ սրացում էր տար, Իսրայելը իր տանգերով կմտներ եւ իր ուզածը կներ, այսպես ասած։ Հիմա դժվարանա, ճիշտ է, Լիբանանի վիճակը բարվոք չէ, հարավային մասերը շատ խոցելի են, վիրավոր են, զոհերու քանակը մեծ է, Հիզբոլլահ ունի ավելի քան 500 զինյալ, բայց նորեն գուզեմ հիշադակել այստեղ Հասան Նասրալլահի խոսքը Հիզբոլլահի առաջնորդի, որ գսե մեզի համար ընդամենը 9 ամիս է խնդիրը, ինչս էլ գուզե 9 ամիս է, այսինքն սերունդները պիտի քան եւ համալրեն իրենց շարքերը, ադոր համար լուրջ գործոն է շիիտ գործոնը, որուն հետ Իսրայել պետք է հաշվի նստի եւ ճիշտ հաշվարկներ գադարե, նաեւ միջազգային հանրության աչքով Իսրայելի բարգը նույնը չէ, ինչ որ էր այս Գազայի պատերազմեն առաջ, ունինք 50,000-ի չափ զոհ Գազայի մեջ, անմարդկային սպանություններ, եւ ինչքանալ Իսրայել խոսի քաղաքագրթության լեզվով, այդ մեկը չի փաստեր քեդնի վրա ինչ որ կգադարվի, նշեմ նաեւ, որ Համասը շարունակ է մնալ անխոցելի, այսին դեղ մը գարված ես, ուրիշ տեղ են հարված կստանաս, Իսրայելի բանակը լրջորեն իրոք դժվար գործում։ Մեկ տարին շուտով երևի կլրանա, չէ, այդ ցամաքային գործողության ի՞նչ արդյունքներ են այս պայդրությամբ արձանագրված։ Դե ասեմ, Համասը վիրավոր է, ունի բազմաթիվ շատ զոհեր, ունի կարևոր գետրոններ ու ոչնչացած գետրոններ, Գազան գետնի հավասար է, սակայն Իսրայել չհասավ իր նպատակներուն, որն էլ գլխավոր նպատակը արմադախիլ ընել Համասը ամբողջությամբ Գազայի մեջ, եւ այդ մեկը չերևիր, ադոր փոխարեն Իսրայել պիտի ճանա խոսիլ Պաղեստինի կառավարության հետ, այս բարակային Մահմուդ Աբասի կառավարության հետ, որովհետեւ այդ դինամիկներում մեջ, այդ գործընթացներում մեջ ան պիտի փնտրե գործընկերմը, սակայն այդ մեկը չի գրնար Նատանյահուն գադարել, հետեւաբար այս բոլորը գաբունին Իսրայելի ներքին խնդիրներուն հետ, եւ թե ով պիտի հաջորդե Նատանյահուին, շատ կարևոր հարցում է, թե եւ որովհետեւ շրջանը կմտնի նոր փուլմա, այն շուշտ Համասը գրնա չշարունակել Գազայի մեջ,
կրնա առաջվա ազդեցությունը չունենալ, սպառնալիք մը չհանդիսանալ, որովհետև կոտրված է, որովհետև խարխլված են իր հիմքերը, սակայն Ադոր փոխարեն գիտենք, որ քաղաքական կյանքը վակյում չի սիրեր, ով պիտի լեցնե այդ տարածքը, ինչ պիտի լա Գազայի ճակատագիրը, արդյոք արաբական ուժեր պիտի կան, արդյոք Թուրքիան պիտի փորձե ինչ-որ մանևրել։ Վերջերս նաև կարծեմ Համասը չէ՞ մերժեց ամերիկյան առաջարկը հրադադարի։ Խորքի մեջ Համասը շատ լուրջ ձեռով պատրաստ էր համաձայնությունը կնկելու, բայց փոխարենը գուզե ինչ-որ բան ստանալ, նախ գուզե ստանալ իր ղեկավարներով անվտանգությունը Գազայի մեջ, դե ինչ ունի Համասը դալիք այնտեղ, կամ ինչ են իր հետին պլանները պիտի գրնա, արդյոք Գազան ապրիլ, գիտեք, ինչ ծայր… Իսկ ազդեցության հավակնում է նաև ռազմական վերահսկողության տակ առնել Գազայի հատվածը, չէ՞։ Այո, բայց այդ մեկը կարելի է ունել միայն երկու պետության լուծումի բանով, տրույթով, և երբ այդ մասին կխոսվի, արդեն կնշանակի, որ Իսրայելը չի հաջողած իր նպատակներու մեջ։ Իսրայելը այսօր կնեղանա, երբ խոսվի Բահեստին պետության մասին։ Մենք նկատեցինք, երբ Հայաստանի պետությունը ընդունեց Բահեստին պետության գոյությունը, ինչ վրտովեցավ Իսրայել, և այդ օրինակը կարելի է դարձնել համահունչ, և միջազգային հանրությունը այո գսե, Իսրայել պետք է ապրի իր հարևանին հետ, անշուշտ ոչ Համասի այսպես ահապեկչական ըստ Իսրայելի կողով, այլ դարպերագումով Բաղեստինի գետրոնական կառավարությամբ, որ պիտի վերահսկե Գազայի հատվածը, միացներ Ռամալլային և ունենա Արևելյան Երուսաղեմը իբրև մայրաքաղաք, այլ լուծում անկարելի է։ Շատ լավ, իսկ Իրան-Իսրայել հարաբերություններում ինչ իրավիճակ է, իհարկե այս սպանությունը հանյայի երևի տեղավորենք հենց Իսրայել-Իրան հարաբերություններում, բայց ընդամենը շաբաթներ կամ ամիսներ առաջ սպասվում էր նաև մեծ պատերազմ Իսրայելի-Իրանի միջև, այդ հարվածների հետևանքով Իսրայելի տարածքին իրանական դրոնային հարվածներ պայմանավորված պատերազմ, նման մի բան են ասում, բայց իհարկե դա մեկնաբանության հարց է, ամեն ինչ կարելի է ինչ-որ կերպ մեկնաբանել, այստեղ լարվածությունը աճելու միտում ունի, թե… Ես չեմ տեսներ, մանավանդ որ շատ կխոսվի, որ Միացյալ Նահանգներ Իրան ինչ-որ գործարք կրնա Ալլալ հաջորդ փուլին, անշուշտ այս բոլորը Ռոբերտ ջան գաբունին, թե Միացյալ Նահանգներու սպիտակ դուն, ով պիտի մտնե, և անգեի հետք է, որ այդ նոր փուլը պիտի բացի, բայց Իրան նշեցիր բառը համբերադարությամբ, Իրան երբեք իր ազգային անվտանգությունը և ազգային խորքային շահերը վտանգի տակ չի տներ այլոց համար, նույնիսկ Պաղեստինի համար, նույնիսկ Երուսաղեմի տադին համար, որ իր քաղաքական դիսկուրսի այսպես զենիթն է, կակաթն է, Ադոր համար պետք է սպասել և կբացառվի, այլ Իրան գրնա մասնակի հարվածներ տալ, և իրենք միշտ կխոսին Հեզբոլլահը ունի անակնկալի կորձոն, այսինքն եթե Լիբանանի հետ սահմանային խժդժությունները ավելի բարդանան, չի բացառվիր, որ Հեզբոլլահը այսպես խորհրդանշանական ցամաքահանում անե դեպի Գալիլեա, որուն մասին շատ լսած ենք, և այդ մեկը Իսրայելյան խորքային պետության իրոք իմաժին հարված կլա, իրենք այդ գրավին վրա կգարձեն կգրնան խաղալ։ Շատ լավ, իսկ մենք խոսեցինք Լիբանանի նկատմամբ եղած իսրայելական հարվածներից Լիբանանի ուղությամբ, նախորդին առնվազն 1 զոհ կար և 1 տասնյակ վիրավոր, Իսրայելի բանակն էր հայտարարում, որ թիրախային հարված է հասցրել Հեզբոլլահի հրամանատարին, որն պատասխանատու է համարում Գոլանի բարձունքում անցած անգստյանորեն 12 երեխաների և դեռահասների կորստի պատճառ դարձած այդ հարվածի համար։ Եվ ոչ միայն։ Եվ ոչ միայն, կխնդրեմ այստեղ էլ մանրամասնեք։ Անունը կոչվի Ֆուադ Շաքար, ըստ նախնական դվյալներու, քիչ առաջ աղբյուրն ու նշեցիք, Ալ-Հադաս, որ իմարատներու գլխավոր աղբյուրն է, այդ աղբյուրն է, որ տարածեց այս լուրը ամենեն առաջ, և մինչ այմ Հեզբոլլահը հայտարարություն չէ հրած, առաջիկային շատ առաջիկա ժամերում գրնանք հայտարարություն լսել, բայց պատկերացեք, ըստ Իսրայելի քաղաքնի սպասարկության, այս նույն անունը, որ Հեզբոլլահի ռազմական թևի, որ կգոչվի
մեջլիսը ջիհադ, ջիհադի խորհուրդ, այսինքն Սուրբ Պատերազմի խորհուրդ, որոն անունները բացահայտ չեն, այդ խորհուրդի գլխավորները մեկն է, բայց գլխավորակույնը չէ, եւ ըստ Իսրայելի աննայ պատասխանատուն է Լիբանանի մեջ 1982 թվականին ամերիկյան դեսպանական հրթիրագործման, պատկերացնում եք, եւ հոն ուր 250 ամերիկացի զինվորներ սպանվեցան, շատ ոչային արարք մներ, սա ինչ կնշանակե, որ այս մեծ լայնածավալ բայկարի մեջ Պաղեստին, Իսրայել, Շիիթ, Իրան, Իսրայել եւ արաբ-իսրայելյան հագամարդության մեջ ոչ մեկ բան կմոռացվի եւ Իսրայելի համար ամեն ինչ հաշվարված է եւ ըստ երևույթին նաեւ ամերիկյան հետաքրքրություն մը գար այս հարվածի աջակցության մեջ, անշուշտասի վերաբահությամբ է, որ գսեմ, սակայն շատ կարեւոր կադր մնե, եթե անշուշտ Հզբոլլահ ընդունի, որ այս մարդը սպանված է եւ դեսանյութերը որդի դեցի իրապես հրտիրներով որակը շատ բան գսե, այստեղ ռազմական մասնակետի կարիքը կա, որ ինչ դրամապանությամբ այնտեղ նաեւ գայելի է խոսիլ Հզբոլլահի խոցելիության մասին, դավաճանություն, լրտեստային ցանց, Իսրայելը շատ մեծ քորձ կգադարի Լիբանանի խորքային, հատկապես շիիթ շրջան, Բեյրութի շիիթ շրջաններում մեջ։ Շատ լավ, նաև կարծես թե Իրանի տարածքում Իսրայելը նույնը կարելի է ասել, բայց Լիբանանի բարակային ավելի խորքային է։ Շատ լավ, իսկ Էրդողանը, երբ որ այսպես ձեռքի հետ էլ խոստովանեց, որ նաև Ղարաբաղ է մտել, եւ Ադրբեջանից բավականին արդեն պատասխան են տալիս, որ չէ, մենք ենք գրավել Ղարաբաղը, դուք ընդամենը քաղաքական աջակցություն եք ցույց տվել, սա լուրջ սպառնալիք է, որովհետեւ մի տեսակ մեկնաբանություններ լսեցի նաև միջազգային լրատվամիջոցներում, դե էմոցիոնալ էր Էրդողանը, ռացիոնալ բան չի ասել, էմոցիոնալ պորտկում էր, Թուրքիան երբեք Իսրայելի դեմ ռազմական ներխուժում չի անի, միջդեռ Էրդողանը ասում էր նման բան չանելու որևէ պատճառ չունենք։ Գլխավոր դեմքն է Էրդողան Թուրքիո, սակայն արդակին քաղաքականության առընթեր գլխավոր մոդերեյթերը ինքը չէ, Հական Ֆիդանն է, եւ իր հայտարարությունները որպես այսպես հոգնած սուլտանի հայտարարություններ գայելի է ասել, մենք գիտենք, որ ինք իր բեռնով հայտարարեց, թե առաջիկա փուլին ինքը չի գա, ինքը գուզե կոհացնել իր ներքին լսարանը, այսպես չի գրնար ամերիկայի ուղությամբ խոսքեր արդասանել, գուզե համա իսլամական թրույթներով խոսել, բամը որը սպարած է, արաբները իրենք գիտեն, որ Էրդողանի հայտարարությունները գշարունակեն, պիտի շարունակեն մնալ միայն հայտարարություններու ձիրի մեջ, ինչու նույն ոճով հայտարարություններ չեն գդարեր Սեուդական Արաբիո, Արաբական Միացյալ Էմիրություններու շեխերը, որտեղ բոլորն ալ միտում ունին Իսրայելի հետ խոսելու, բայց ինչ կնշանակի, մենք Ղարաբաղ մտանք, մենք Լիբիա մտանք, նաև այստեղ շատ կարևոր շեշտ մը գա Ռոբերտ, որովհետև մենք կնկատենք Բաքու Անկարա քիզին վրա որոշակի անհասկացողություններ, եւ մենք պետք է աշխատենք այդ ուղությամբ, եւ առաջիկային այդ մեկը գրնա զարգանալ, որովհետեւ մինչ Ադրբեջան գտեքի դեպի Իսրայել, Թուրքիա գուզե համա իսլամական ճամբարի մեջ մնալ, նույնիսկ այսպես շատ հարաճաբահ թիրքերով խոսելու, եթե իրոք այդպես է, ինչեւ հիմա ռազմական գործակցությունը Թել Ավիվի եւ Անկարայի միջեւ ինչու կշարունակվի, օրինակ դարբեր բնակավարներու մեջ բաց համագործակցություն կա, եւ այս իմ եւ քու դեսնելը առաջ արաբ վերլուծապանները շատ լավ գիտեն այս մասին։ Շատ լավ, այսինքն այդքան լուրջ չարժի վերաբերվել Իսրայել մտնելու հայտարարությանը, ներքին լսարանի համար Մեգորիա Փուչիգային հայտարարությունը, որ վայելչեն Թուրքիո Էրդողանի նման մեծ նախագահինը։ Տեսեք, հայ-թուրքական սահմանը կբացվի թե չի բացվի, օրինակ սա գլխավոր հարցերից մեկն է, որ մենք սպասում ենք Ռուբինյան քլճ հանդիպման արդյունքում լսելու, մենք նոր այսպես ծրագրերի մասին ենք լսում, որ երկաթուղու հետ կապված պետք է ինչ-որ աշխատանքներ տանեն, բայց չեն բացվի սահմանները երրորդ երկրների քաղաքացիների համար, գոնե այս պայդրությամբ, թե պայմանավորվածություն շուրջ 2 տարի առաջվա էր։ Ինչ եք մտածում, ինչու դեռևս այս քայլին չի գնում Թուրքիան։
Ես կարծեմ, որ Թուրքիո նախագահը շատ գոհ է Հայաստանի իշխանություններին եւ այսպես ես ժխտական շեշտով չեմ տներ ադիգա, որովհետեւ ճիշտ է, որ Հայաստանը պետք է խոսի Անկարայի հետ։ Արդեն նույնիսկ ուշացած ենք այդ առումով։ Ու նաեւ Պաղեստինի պետությունը ճանչնալու այս թրույթը Էրդողանի մոտ դրական ինչ որ շեշտ մը երանգ մը գբերե, սակայն խորքային պատասխանը այս հարցերուն դարձյալ կգարձեմ Էրդողանի ժամանակներուն դժվար թե ինքը այդպիսի քայլի մը թիմի, այսինքն առանց Ադրբեջանի թույլտվության, հա, ոչ միայն հանուն ինչի պիտի դա այդ կրեդին Հայաստանին, գարիք ունի հոնե հարցը, ինչ պիտի ստանա ադորդ իմաց, շատ լավ է սահմանին երթալ, նկարվել, այս բոլորը դրական ինչ որ քայլերու մասին խոսի, բայց մինչև հիմա գործնական դժվարանամ ասել ոչ միայն Ադրբեջանի հետ կապված, նաև պիտի տեսնենք թե առաջիկա փուլին Թուրքիա ինչ դիտարկում ունի հարավային Կովկասի ընդհանուր խաղաոճի մեջ, Զանգեզուրի միջանցք, Իրան-Հայաստան հարաբերություններ, այս բոլորը անշուշտ Հայաստանը պիտի նախընտրի իրոք անգերզելալ Թուրքիո հետ կամ ամբողջությամբ դրվել Թուրքիո, ինչ քինով, այսպես խորհրդանշական գսեմ, սակայն նաև այստեղ արևմուտքի կարևոր թերը կա, որտեղ ինչ որ մեծ ջնշումներ կան Թուրքիո վրա, որ Հայաստանի հետ ինչ որ յոլա գնալու այս մոդեցումը որտեքրե, որը ինքը ված չէ եւ մենք պետք է այստեղ միակ բանը որ կրնան գնել ժամանակի կորձոնին վրա մանևրել եւ հերու մնալ, հերու բայել Հայաստանը ռազմական էսկալացիայի այդ վտանգներին տակարդեն, որ Ադրբեջանը անընդհատ կուզե հրարել։ Հիմա անշուշտ չի խոսվի զբաղ է այդ մեծ կակատաժողովի պատրաստությամբ, բայց առաջիկային այդ մեկը միշտ պետք է մեր ուշադրության գիզագետի մնալ։ Ամեն բարակայի Անկարայի հետ ուղիղ կապը ստեղծելը շատ դեղին է եւ ճիշտ է, եւ այդ ուղությամբ մենք դակավին պետք է ավելի լուրջ նախաձեռնություններով անտես կամ։ Շատ լավ, հայ-թուրքականն էլ հասկացանք, բայց կուզեի նաև նշեք, ի վերջո Իսրայել-Պաղեստինյան այս հակամարտությունը արդյոք մոտ է ընդհանրապես վերջնակետին, թե ոչ, որովհետև իրոք անվերջ է թվում եւ շուտով մի դարը կլրանա, ինչ այսքան 1948։ Այո, դրանից է սկսված, նկատի ունեմ, որ հազարավոր մարդիկ են զոհվել եւ ամենաշատ արյուն տարած կոնֆլիկտներից է հստեցյալ։ Իհարկե աշխարի մի մասը, Միացյալ Նահանգները առաջարկում են լուծում երկու պետության մոդել՝ Պաղեստին եւ Իսրայել։ Բայց դա ինչքանով իրատեսական մոդել կարող է լինել, կարծես թե գլխավոր դիմացողը Իսրայելն է, որը այս Գազայի նկատմամբ այս ռազմական գործողություններով նաև ձեռնոց է նետում եւ իր անհամաձայնությունն է հայտնում ըստեցյալ նաև այդ լուսմանը, հա։ Այստեղ ինչ որ վերջակետերի տեղ դուք տեսնու եք, թե շարունակական է։ Գաբունի թե Իսրայելի ներքին խմորումները ուր գտանին, կան այսինքն տարբերություններ, իհարկե, օրինակ Իսրայելի ընդդիմության առաջնորդը Յայիր Լապիդը հաջող կխոսի, որ պետք է պաղեստինցիներուն իրավունքները տանք, պետք է ընդունինք պաղեստին երկրի գոյությունը։ Այս երկու ծայրահեղ թևերուն Համասի եւ Նատանյահուի միջոցով անհնար է լուծում պատկերացնել, եւ մի մօրնակ մենք ամեն օր կհիշադակենք, կհիշենք Արցախի հայատապումը, 120,000 մարդ տեղափոխվեցավ, հոն 40,000 մարդ չարտվեցավ։ Ինչպես այս երկու ժողովուրդները իրար մոտ միդիքան, իրար հարկեն, իրար հետ խոսին, երկար փուլ մնե, բայց ըստ երևույթին այն երկու թևերը, որ այսպես անընդհատ պատերազմի գուսակցություններ են, եւ Համասը, եւ Նատանյահուն, գտնվին իրենց ասենք ոչ բարվոք օրերում միջև մեջ, եւ հարաճիգա փուլերուն իրենք կգրնան ավելի թուլանալ թույլ դիրքերով հանդեսքան, այսինքն նրանց փոփոխությունների բարագայում կարելի է ասել ինչ-որ համաձայնություն։ Միայն անշուշտ դարողությունը պատերազմի, եթե դուք մոդեն հետևիք, նույնը չէ ինչ որ էր առաջին օրերում, ճիշտ է, ֆեդայական գործողությունները կշարունակվին, Իսրայելյան բանակը կխոցվի, զոհեր կուտա եւ երկուստեք զոհեր կուտան, բայց առաջվա այդ դեժությունը չկա, որովհետեւ չկա Գազա, քաղաք չկա, գերնակ պատկերացնում։ Բայց կա հակառակորդ։ Կա հակառակորդ, կան ռազմական գործողություններ, բայց թեմպը պատերազմի,
ձևափոխված է եւ այս մեկը չի գրնար Հավիդյան շարունակվել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ում հյուրընկալել ենք Սակո Արյանին։